What we've seen a pattern of, frankly, is the government's use of these kind of vague provisions that Sarah mentioned. Broad laws outline who outline attempts to overthrow government. And these laws are being applied in extreme manners, targeting speech that is arguably innocuous, even if there's a slight tint that it might be interpreted a certain way, that's not the most rational or the most legitimate interpretation of speech. But these extreme interpretations used to then file charges, impose lengthy pretrial detention or other restrictions on liberty, and even neutralize a candidate or impede the from pursuing its electoral campaign most vigorously tonight for fear of further retaliation. This is the opposite of how a democratic leader should behave. In a pre-campaign period, the Democratic leadership then will act to permit free speech. We've seen the opposite of this. We've seen this government bending over backwards to manipulate and abuse vague laws to try to silence opponents or dissenters. That jeopardizes Armenia's democracy. It jeopardizes Armenia's most important asset as it tries to thrive in a difficult environment. And we hope that the Prime Minister, the ruling party, and the government reassess their approach and recognize that restraint and acceptance of democratic debate is the way election should be fought, not with dirty tricks and efforts to use government power and authority to silence the opposition. Yes. Let me clarify. Մեկին կողմ կամ դեմ հանդես գանք, մենք որևէ տեխնացուի կողմ կամ դեմ չենք, մենք նաև որևէ դիրքորոշում չունենք այս երկրի առջև ծառացած քաղաքական հարցերում։ Մենք շատ քաջ գիտենք, որ հարցեր են բարձրացվում այն մասին, թե ինչպիսին պետք է լինեն Հայաստանի հարաբերությունները Ադրբեջանի հետ, Թուրքիայի հետ, Ռուսաստանի հետ, Իրանի հետ, Արևմուտքի հետ։ Մենք իրականում այդ հարցերում դիրքորոշում չենք ցուցաբերում եւ մենք չենք գնահատի այս հարցում եկեղեցու մեկնաբանությունները, որովհետև եկեղեցին ամեն իրավունք ունի հանդես գալու որոշակի դիրքորոշման կողմ կամ դեմ լինելու կառավարության գործողություններին, դա իր իրավունքն է, դրա մասին է ժողովրդավարությունը։ Մենք զուտ այստեղ ենք, որ ասենք, որ հիմա եկեղեցու վարչապետի տարբերվող դիրքորոշում ունենալու հանգամանքը վարչապետին իրավունք չի տալիս սկսելու վրեժխնդիր լինել, իրավունք չի տալիս սկսելու միջամտել այս կարևոր կառույցի եւ հոգեվարականության անկախությունը եւ մենք դա ենք տեսնում, մենք չենք գնահատելու եկեղեցու դիրքորոշումը, բայց մենք գնահատելու ենք այն ջանքերը, որոնք գործադրվում են եկեղեցու դեմ վրեժխնդիր լինելու համար, կոնկրետ վերջինիս որտեղած որոշակի դիրքորոշումների համար։ Ես անգամ ավելացնել, որ մենք որևէ ապացույցներ չենք տեսել նոտարիալի քաղաքական վերահսկողության, եկեղեցու նկատմամբ, քաղաքական կուսակցությունների նկատմամբ եւ այլն։ Եվ այդպես շարունակ մենք գիտենք կառավարության նեղադրանքների մասին, որոնք ներկայացվել են քննչական կոմիտեին այն առայն, որ կանոնատակին ուժեր որոնք ճնշում են գործադրում Սփյուռքի հայերի նկատմամբ, որ նրանք ընդհանրապես կան Հայաստան եւ կվերկեն, նույնիսկ եթե այդպես լիներ, դա պատահեր չէ, որ հանցագործություն լինի, հայերը իրավունք ունեն գալ Հայաստան եւ կվերկության մասնակցել։ Ես կարծում եմ, որ ցավալի է եւ մեն Հայաստանի բարակայում չէ, որ այդպես է, երբ պետական իշխանությունը, կառավարական իշխանությունը կամ քաղաքական կարծիք ունեցող որևէ մեկը մեղադրում է իրենց հետ չհամաձայնվող անձանց մոտար պետության կամ թշնամու գործակալ լինելու մեջ։ Մենք դա տեսնում ենք ԱՄՆ-ում, եթե քննադատում ես Իրանում պատերազմը, քեզ կմեղադրեն Իրանամետ լինելու մեջ։ Դա բազմապես հիմարություն է։ Իսկ ընտրությունների համատեքստում, սպասվող ընտրությունների համատեքստում իրական պատասխանատու է կառավարության կողմից հնչեցնել մեղադրանքներ, որոնց համար վերջինս առերևույթ որևէ ապացույց չունի։ Էդվարդ Օքսյան, Armenian TV հարցուսողում եմ պարոն Խաչյանի, քանի որ դուք մշտապես խոսել եք
հայերիների խնդրի մասին, մասնավորապես Արցախի ռազմաքաղաքական ղեկավարության, հիմա երբ տեղեկատվական բախում է եւ ժամանակ Կարմիր խաչի պատվիրակությունը այլևս բախում չէ, այնտեղից վտարված է եւ բացի այդ արդեն գործ ունենք դատարանի կողմից ուժի օրինական ուժի մեջ մտած դատավճիռների հետ Ֆարսի շրջանակներում ինչ է պետք անել այժմ եւ ինչ է սպասվում երեխաներին հայերիների, որոնք այժմ գտնվում են Բաքվում, նրանց ճակատագիրը ինչ է լինելու, ինչ է պետք անել եւ ինչ է անելու շնորհակալություն As my colleagues Ինչպես գործընկերներս պնդեցին, ես կարծում եմ ձեր հարցը դեռևս կապված չէ մեր բուն առաքելության հետ, ուստ ես չգիտեմ արդյոք ես պիտի այդ հարցին արձագանքեմ այստեղ եւ հիմա ցավում եմ, բայց միգուցե սա ուղղակիորեն կապված չէ մեր առաքելության հետ։ Հիմա այլ գործունեությունը այդ մատակյալների պաշտպանության հետ կապված որևէ վերջություն չունեն այս առաքելության նպատակի հետ։ Ուրեմն գործընկերներս համաձայն են կարող այս հարցին պատասխանել, բայց հասկանանք, որ դա տվյալ առաքելության մանդատի շրջանակից դուրս է։ Ինչ եք ցանկանում որ ասեմ։ Ադրբեջանը ինքնիշխան պետություն է։ Մենք կարող ենք վիճարկել անարտարակ որոշումները, որոնք կայացել են ադրբեջանական դատարանների կողմից։ Այսօր միայն մեկ տարբերակ կա դիմելու եվրոպական դատարան։ Դժբախտաբար դա նշանակում է գործի քննության երկար ցկցկումներ եւ ինչ եմ ես միշտ ասել այս դատավարությունների մասին, ասել եմ, որ եթե ուզում ենք արագ լուծել խնդիրը, ապա միայն քաղաքական, դիվանագիտական ճանապարհն է լավագույն ճանապարհը դա անելու։ Դժբախտաբար, ինչպես բոլորդ գիտեք, իրական գործողություններ չեն ձեռնարկվում հայկական կառավարության կողմից պահանջելու համար այդ մարտակյալների ազատարձակումը։ Ես միայն այդքանը կարող եմ այսօր ձեզ ասել։ Փաստացի սա դրամա է, սա ազգային ողբերգություն է, որովհետև այդ մարտակյալներին որպես պատանդ Ադրբեջանում պահելը վիրավորանք է հայերի ազգային արժանապատվության հասցեին։ Այլ հարցեր կան։ Խոսափողով։ Որտիմի նստակեցում երնեն մասը նաև այս թեմային